Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել հենարան հեռախոսի համար։ Դրա համար մեզ պետք է շիշ կամ պլաստիկե ցանկացած կտոր, կտրում ենք շշից քառակուսի հատված, ահա այսպես, ծալում ենք և հավասարեցնում։ Հետո մեզ պետք է կտրել կիսաեռանկյունաձև մի փոքրիկ հատված, ինչպես պատկերված է նկարում։ Ահա, կտրում ենք և վերջ։ Պատրաստ է մեր հեռախոսի հենարանը, որը կարելի է պատրաստել 1-2 րոպեում։ Այն շատ հարմար է, կարելի է նույնիսկ տանել գրպանում։ Դե իսկ վերջում մի մոռացեք սեղմել լայք և գրել, թե էլ ինչի մասին կցանկանայիք, որ ես վիդյոներ նկարեի։